Համարային հանգստի կազմակերպման շրջանում սննդային թունավորումների ու աղիքային վարակների ռիսկերը հատկապես մեծանում են։ Համաճարակաբանը ներկայացնում է 2022-ի առաջին 6 ամիսների վիճակագրությունը։ Արձանագրվել է աղիքային վարակիչի վանդությունների ավելի քան 4200 դեպք, եւ հիվանդացությունը 21 թվականի համեմատ աճել է 1.2 անգամ։ Բռնկումների առումով, որ խոսեմ, այս ամբողջ ժամանակահատվածում արձանագրվել է 7 բռնկում, որից 4-ը սննդային ծագման, 2-ը արձանագրվել են Երևան քաղաքի հանրային սննդի կազմակերպություններում եւ մեկական դեպք Կոտայքի եւ Գեղարքունիքի մարզում, որոնք պայմանավորված են եղել էքսկուրսիայի ժամանակ սննդամթերքի պահման, պահպանման, տեղափոխման կանոնների խախտումներով։ Նախորդ տարիների համեստ վիճակագրությունը բացատրվում է համաճարակային իրավիճակով, երբ հանումն ավելի կարևորվում էր, իսկ հավաքները նվազագույնի էին հասցված։ Սննդային զանգվածային թունավորումներից խուսափելու համար մասնագետը մի քանի պարզ կանոն է հիշեցնում։ Անհրաժեշտ է բոլոր տեսակի սննդամթերքը, որոնք գնվում են նման, ուրեմն, էքսկուրսաների ժամանակ օգտագործելու համար, ինչպես նաև տարատեսակ խնջույքների պատրաստման համար նախատեսված սննդամթերքը պետք է լինի թարմ, պետք է գնված լինի խանութներից, եւ շատ մեծ ուշադրություն է պետք դարձնել նաեւ սննդամթերքի պահպանման ժամկետներին։ Կարևոր է նաեւ սննդամթերքի պատրաստման ընթացքում սննդամթերքի լվացման կանոնները պահպանել, օրինակ միրգ եւ բանջարեղենը պետք է լվալ հոսող ջրի տակ 2-ից 3 րոպե։ Սնունդը պատրաստելուց առաջ, անկախ նրանից, թե որտեղ է սնունդը պատրաստվում, շատ մեծ ուշադրություն է պետք արցնել ձեռքերի հիգիենային։ Կարևոր է բացառել հում եւ արդեն մշակված սննդի մեջ օգտագործելու պատրաստ սննդամթերքի շփումը։ Նաեւ էքսկուրսիաների ժամանակ չանտեսել է պետք սննդի պահման կանոնները, տեղափոխումն իրականացնել սառնարան պայուսակների մեջ, իսկ ավելի լավ է պարզապես ձեռն պահմանալ շուտ փչացող մթերքներ՝ կատկատնամթերք, միսմսամթերք, կրեմային հրուշակեղեն օգտագործելուց։ Բռնկումների ժամանակ, որոնք արձանագրվել են Կոտայք եւ Գեղարքունիքի մարզերում էքսկուրսիայի ընթացքում, բոլորը եւ մեծերը եւ փոքրերը, ուրեմն, ունեին աղիքային վարակին բնորոշ ախտանշաններ, բոլոր այն անձինք, ովքեր օգտագործել էին սննդամթերքում կոնկրետ այդ վարակված սնունդը։ Մրգային ու բանջարեղենային պահածոներ փակելու մեր քաղաքացիների տասնամյակներով ձևավորված սովորությունն է հաճախ թունավորումների պատճառ դառնում։ Անթթվածին միջավայրում զարգացող բոտուլիզմի հարուցիչը ծանր երբեմն մահացու ելքով թունավորումներ է առաջացնում։ Օգտվելով առիթից, մասնագետը խորհուրդ է տալիս հոսող ջրի տակ լավ լվանալ պահածոյացվող բարիքը, իսկ ավելի լավ է ուղղակի պահածո չփակել, որովհետև նույնիսկ երկար ստերիլացումից հետո հարուցիչը կարող է չվերանալ։ Սեզոնային մեկ այլ գաստրոնոմիական սովորություն էլ կա, որ սննդային թունավորումների ավանդական պատճառներից է։ Այս տարի մենք ունեցել ենք 16 սնկային թունավորման դեպք, բավականին մեծ քանակ տուժածներով, եւ հիմնական պատճառը, երբ որ սունկը հավաքվում է, ուրեմն, չի գնվում խանութից, այլ հավաքվում է հենց բնակչության կողմից, պետք է հիշել, որ սնկերը կարող են բավականին լուրջ թունավորումներ առաջացնել, ընդհուպ մինչև մահվան ելքեր, եւ պետք է պահպանել հիմնական կանոնը՝ սունկը գնել համապատասխան խանութից, որտեղ այն ստուգվում է, եւ պետք է հիշել, որ շատ դեպքերում ուտելի եւ ոչ ուտելի սնկերը շատ իրար նման են, եւ տարանջատել որպես այդպիսին հնարավոր չի։ Սունկի հետ ոգելից չօգտագործել, խուսափել երեխաներին սունկ տալուց եւ ցանկալի է այդ մթերքը խանութից գնել, ինչպես սնկային, այնպես էլ այլ սննդային թունավորումների ժամանակ, ասում է համաճարակաբանը։ Ավելի լավ է արագ դիմել մասնագետի, չզբաղվել ինքնագործունեությամբ եւ մանավանդ ձեռն պահմանալ դեղամիջոցներ օգտագործելուց։ Բժիշկն ամենալավը գիտե, թե ինչպես օգնել թունավորվածին։ Խաչանուշ Գրիգորյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։